Սամասա մոտենում ենք։ Մոտենում ենք 200 մետր։ Господин Сухашвили, они прибыли. Иди. Մենք արդեն տեղում ենք։ Համար ջոբա։ Ավիկտո։ Սվայի։ Վետըմ ձելի, я դավերյայի թոլքը ձեբի։ И եսլի ձելը նաշեմ դվայըմ, то վդվայըմ и բուդեմ զավերշած, как ռադնի է բրատյա։ То, что я еще сижу здесь, наилучший ответ на твой вопрос. Стопроцентная страховка. Необходимые мелочи. Через 11 дней ты уже один можешь прийти и взять. Да. И еще скажи шефу, что только ты должен прийти. В противном случае даже я не смогу его спасти. Бум! И черная полоса. Спокойней. Ты не гони коней. Мы панты не гоним. Понял? Շուտ արեք, հարցեք, շուտ արեք! Թող, ես լավ եմ, տիկո ինգը թեք, տիկոնը, ծելը տիկոնը. Արես ինչը, շուտ ավակվում ենք, թե չէ զորք են դիմավորում. Հարամ, կապի մեջ ես, հա, տիկոն ինչքան շանս ունի։ Ընդամենը 4%, շանսեր չկան։
Հենց վերջինն է։ Հետո հանգիստ կլնես, ոնց կուզես կապրես։ Հետո խորը ծերության ժամանակ այս օրերին երան ես տալու։ Այդ խորը ծերությանը հլը հասնել ա պետք։ Դու չես ում ինձ հարցնես ինչի հենց դու տիկո։ Կորցնելու ոչ մի բան չունեմ, ես ընտանիք չունեմ։ Դու ուժեղ ես, դու դուխով գնում ես մինչ վերջ։ Սա ամբողջ ճանապարհին մի հատ հարցեր ինձ ուզում։ Գիտեմ, ինչ եմ ես դե։ Այս օրվանից հետո ամբողջ գործակալությունը պատասխանատու է քո անձի համար, առավել եւս ես, առավել եւս դու։ Ես չես ուզում արդեն քեզ հաղորդեն, ուզում ես աչքովդ տեսնես։ Лучше один раз увидеть, чем 100 раз услышать. Согласен. С Богом. Մենք արդեն տեղում ենք։ Ագն թելը կանգնի։ Ես որ գիշերը, ես մեր նոր հարևանու տանը, ինչ որ ակտիվություններ նկատվում։ Կարող է ծնունդ աղե կամ ինչ որ առիթա։ Այդ առիթը չէր, ինչ որ բան էին ծրագրում, ես էդ թելը կպարզեմ, շպիոնի հոտ ա գալի։ Բա ինչից ենթադրեցիք։ Դու չես հասկանա, 10 տարի Մարսկոյ պեխոտում եմ ծառը, հետո ՖԲՌ-ում եմ աշխատը։ Եթե դդ պարապեմ, քեզանից լավ շպիոն դուրս կգա, խորը մտածիր։ Մեծ հաճույքով Մարտիրոսյան ջան, բայց հիմա ժամանակ չունեմ։ Մի շտապիր, ագենտը լուրջ քայլը, խորը մտածիր։ Պրիվետ, ոնց ես։ Լավ, այս շեֆի ծնունդն է, կոլեկտիվով գնում ենք, չգալը բացառվում է։ Բա որ հարմար չէ։ Լսի, շեֆի ծնունդն է, չգալու համար կարող է գործից է անի, մնանք առանց աշխատա։ Կարող է դու ինչ տեղես աշխատում։ Այսինքն։ Դու ամենակամ պատճառաբանում ես, որ զբաղված ես։ Կարինե։ Գնացի, ժամը 8-ի։
Արան ինչ որ մի բանով հյուրասիրեն։ Ես մենակ չեմ, ավելի ճիշտ սպասում եմ։ Ու չի մոտենում, հա։ Դե կարծում եմ մի արդարացում կգտնի։ Դե գործից բնույթն է, էլի գիտես։ Ինչիա, որ ձեր օֆիսում բոլորի աշխատանքը վերջանում է ժամը 6-ին, իսկ քոնը լավագույն դեպքում ժամը 10-ին։ Դրա համար էլ ինձ կրկնակի են վճարում։ Լավ, սեղան եմ վերցրել, գնամ դեր։ Ինչի՞ չեմ կարողանում քեզանից երկար նեղացած մնալ։ Բավական է մի անգամ տեսնեմ ժպիտդ ու ամեն ինչ մոռանում։ Լավ, դու գնա ես գալիս։ Անի, ես քեզ արդեն քանի տարի է ճանաչում եմ։ Ուզում եմ, որ քեզ լավ լինի։ Ինձ թվում է մենք արդեն խոսել ենք, չէ՞, այդ մասին։ Կլինի հանգիստ թողնես։ Ո՞նց թողնեմ։ Ո՞նց կարամ ես իմ կլուբում մնալ առ թույլ տամ։ Տիգրանը մոտենում է, թեման փակի լավ։ Լսի, ինձ չես կպել այդ հաշվապահիցը։ Արի մոտես, ինչ ուզես, երբ ուզես, քոնը կլինի։ Թող ձեռքը, ցավեցնում ես։ Տիկո մի խառնվի, ես իմ անի հարցն է։ Ես չի հասկանում ինչ ա խոսում։ Տիկո լավ չես, քեզ տոշնի պայ, տեղը չես բերում։ Կարող ա գիտես գործի տեղն ես ախրնա խառրոպություն կանչես։ Տիկո, Տիգր, դենում ես շնչ հետարքիր բան այս կյանքը։ Երեկ դու էիր, այսօր ես եմ, բայց վաղնել եմ ես լինելու, այն միսօրնել եմ ես լինելու, ընդհանրապես միշտ ես եմ լինելու։ Քո ժամանակը վերջացավ։ Պարզա, գողը միշտ տնից հալնում։ Երևի լուրջ պատճառներ ունես, որ դավաճանում ես ընկերոջդ ու գործակալությունը։ Դվայնոյ ագենտ, լսել ես այդ արտահայտությունը։ Շատ ադրինալին։ Լիքը զգացողություններ, ավելի շատ հնարավորություններ։ Անսանում փող, լսել ես։ Պարզա, հովանավորդ լոսիցա, շատ ու շատ փող ես։ Գիտես ինչ, Էրիկ այնքսից տանջեմ։ Ես էլ եմ մարդ, ու ես էլ սիրտում եմ։ Վերջին շարժումը նորից են բերկում, լավ, գնացինք մեջ քուղի, 1, 2, 3, 4, ապրեք, տեսնում եք, որ ուզում եք, կարողանում եք, հիմա ուրեմն 5 րոպե են թռչում, 5 րոպե շարունակում եք, լավ, տեսնեմ հիմա ուրես տիկո Thank you.
Լեո ջան, ավելի ճիշտ չէր լինի մերսումի տեղը սկուտեր քշեիք, դիլար տշեիք, հա՞։ Սակ, դու ոնց ես դիլարտ խաղալու սկուտեր քշել համատում արվելյան մերսման հետ, հա՞։ Դե դու լավ գիտես, իս լյուբոյ շարնել տեղը կցող եմ։ Սահակ, այմա որ մերցողը գա, գիտես գնդակները տոնց տեղը կկցի։ Մասին դեռ ինքան բան չգիտես։ Խորհրդել չէի տա, որ այտանում ինչ աշխարհն ունի։ Как говорится, любопытство убило собаку. Բանչ ասեց, բանչ ասեց։ Բայց ոնց ճղեց այդ Սիգրի երախը։ Վերցակ, վերջացավ Ձիգրի ժամանակը, սկսվեց Լեոյի ժամանակը, սկսվեց Արուտի ժամանակը։ Միակ վարդին, ես մի քանի օրով բացակայելու եմ երկրից, չանհանգստանաս, Տիգրան։ With my drugs! How can they disappear? Oh shit, you realize what the damage you caused? Speak, you know how much I paid for the drugs? I say you could speak. Where are my goods? I say you could speak. Where's my goods? Jesus, Umara. Normal banas, banas, can I mara? Jesus, Umezan, it's Arado. What language is he speaking? What is he saying? I thought he's a dummy. I don't know, boss. He was not just speaking. Now you're not speaking too.
It doesn't mean you're a dummy. You're just dead. What the fuck are you doing? Alo. Bilseyim verçak getir. Tigran'a. İrem Hanet'i. You're better dead. Կնել ես, որ այդտեղ չեմ եղել։ Ամեն ինչ նորմալ է։ Որ ես կգամ ու Տիգրի հետ միասին կգնենք այդ միսիային։ Ու դու շատ լավ գիտեիր, որ այդ ռիսկի գործոն նահավոր մեծ է։ Միսիայի օրը մենք չենք որոշում։ Այդ առաջինը, երկրորդը, ես ինքս եմ գնացել Տիգրի հետ։ Ինձ ուրիշ տվյալներ չի հետաքրքրում։ Ես սպայն անունը, ինձ անունն է պետք։ Չգիտենք։ Ինչ է նշանակում չգիտենք։ Սաղ աշխարում մենք ենք հարցերը լուծում, մենք ամեն ինչ գիտենք, ու այդ անտերը հենց գալիս է մեր հողի վրա, որ պիտի մենք մի բան անենք, մենք չգիտենք։ Մեր ընկերության մարդն է։ Թեով այդ քո գործը չի։ Հեյտը կպարզի, հետո քեզ կասի։ Գողը տնից է։ Տիգրը ճիշտ էր ասում։ Կգիտեր, որ շակալներ կան, շակալներ կան։ Տիգրը ես գործը բացել է։ Հիմա պետք է մենք այս գործը ավարտին հասցնենք, բայց առանց Տիգրի ներկայությամբ
անհնար է։ Տիգրը չկա։ Հայնիս թող այդ տղուն։ Քշի։ Աղբերը կդառնա Տիգր։ Համ կկարողանան գործը մինչև վերջ գլուխ բերել, համ էլ կիմանանք Դավաճանի անունը։ Լավ, Մարի, բայց ինչ գարանտիաներ ունենք, որ այս երկրորդ աղբերը կհամբերվի։ Զույգ են։ Միքայել, դու Տիգրոն մտերիմ ընկերներ է գրել, համարյա եղբայրներ, կորցնելով եղբորը դու կգտնես մյուսին։ Տիգրը շատ լավ է դեր ու կյանքը մարդացակ աղբաց է։ Ու պատահական չէր, որ նկարը կրպանում էր։ Հաշվարգիներ, պաստորան, Տիգրոն մեզ երկրորդ շանս տվեց միսյան գլուխ բերելու համար։ Միչև իմա հավատս չի գարես, որ Տիգրոն չկա։ Բինգո, ձուկը բռնված է։ Ենքան էլ բարի պտողը չի, անունը Ջոա։ Ջո։ Նախկին բռնցքամարտիկ, ապրում է Լոսում, նախկինում ասել է երկու անգամ դատապարտվել, տնրատեղերի օգտագործման ու ցեսկրտուքի պատճառով։ Շարունակեմ։ Պետք չի մնացածը պատկերով գտաս։ Քեյթ, անձնագրերով ու տամսերով զբաղվի։ Մենք Լոս ենք տվել։ Our stuff. Like to be stubborn, well we ain't real enough. Because we white from the suburbs and we write from a brother. Drawing uncut emotion, blazing a mic in the cupboard. You motherfuckers make me laugh at that ridiculous shit. Who brings it like Nickety Split, as wicked as Bliss? See these ballers, see a white boy, start kidding and laugh. But I'm like Billy Hoyle, hustling Sydney for the cash. And you just talking loud, you an imposter clown. Where you pick a style up, the fucking lost and found. Gosh, it sounds like you washed it down and sprinkled it with sugar just to get your little career off the ground. They can't stand to watch it, next to us rocking. You look like Randy Watson. Joe, Mighty Bro, what's up? What's up, man? Hey, how you doing, Jack? Hey, so who do I see, man? Just working out? Hey, you know my hobby's my passion, bro. You know what's up? Remember the competitions? Man, what you talking about, dog? Serio? It's not even like that, homie.
But if you remind me, I'll tell you what's up. You kidding me? You know, fucking with you, dog. Okay, this is the moment of truth that you were tourists to the arteries, your home in the booth. See, this is my house, I rhyme for the cause. Bend spoons with my corn, cut diamonds with thoughts. Then hoon down hills and wheelbarrows for us. Alright, attention everybody. Me and my boy, we're getting down in the ring, showing some real boxing skills. That's what's up. And whoever loses this match, we're buying drinks for everybody, homie. That's what's up. Yeah. It's still B.E.I. and you can trust me, bro. I still sail the seas in a rusty boat. I'm still heat on this mic. When I bust my flow, I still chill with Jane, the biggest slut I know. The slave that'll serve the king with a cruise tight like a dimension in a dark world. I use my rhyming as a light. Listen as I was back. I'm Bruce Almighty on this mic. They love me, hate me, need me, leave me, but I can't stay. I'm doing great. Every time I see you, I'll go crazy. You're so beautiful. Thank you. You're welcome. Thank you for coming here today. I'm serious. You know why? Because I love you. I love you too. Sen ne herosun?